Հայկական արտադրանքը Կալիֆոռնիայի շուկա արտահանելու համար Միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդ կազմակերպությունն արդեն 10 տարի է նախաձեռնում է գործարար կամուրջ հայաստանցի և ամերիկահայ գործարարների միջև։ Այցելում են հիմնականում հայաշատ քաղաքներ, ներկայացնում իրենց արտադրանքն ու ծանոթանում արտահանման հնարավորություններին։ Սուջուխ արտադրող ընկերությունն է, օդակարգավորման ոլորտ է, կոնյակ արտադրող ընկերություն է, ոսկերչական և արծաթյա իրեր արտադրող ընկերություն է, բեռնափոխադրող ընկերություններ են, բժշկական ոլորտ ներկայացնող ընկերություններ են ու նաև քաղցրավենիքի, շոկոլադների, որոնք վստահաբար այստեղ մեծ պահանջարկ ունեն։ Այս անգամ Հայաստանից Կալիֆոռնիա էին ժամանել 15 գործարարներ։ Նրանք իրենց արտադրանքը ներկայացրին Գլենդեյլ, Բրբենկ և Թորենս քաղաքներում կազմակերպված հանդիպումների ժամանակ։ Ամերիկայից մեզ զանգահարում էին շատ տարբեր տեսակի, տարբեր բնագավառների գործարարներ, որոնք որ ցանկություն էին հայտնում միանալ այս մեր բիզնես ֆորումին և ներկայացնել թե իրենց արտադրանքը, իրենց տեղի հաջողությունները, թե կիսվեն իրենց փորձով։ Կալիֆոռնիա ժամանած հայաստանցի գործարարները գործընկեր են փնտրում ոչ միայն տեղի հայ բիզնեսմենների շրջանում, այլև դիտարկում են ամերիկյան խանութների ցանցը որպես հնարավոր գործընկերներ։ Մեր գործառույթը ոչ միայն խթանել և կապեր ստեղծել, որպեսզի հայ արտադրողները գան և հայկական ցանցերում իրենց արտադրանքը ներկայացնեն, այլ ավելի մեծացնենք, մասշտաբային դարձնենք և նրանք հնարավորություն ունենան ամերիկյան ցանցերի հետ համագործակցել։ Դեռ ամերիկյան խանութներում չենք եղել, հիմա դրա համար ենք այստեղ, որ տեսնենք ապագայում կկարողանանք ինչ-որ պայմանագրեր կնքել խանութների հետ, տարբեր մատակարարների հետ։ Կալիֆոռնիայի հայ գործարարների հետ կապեր ստեղծելու համար Միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդ կազմակերպությունը գործակցում է համայնքային կառույցների հետ։ Կարելի է ցանկանալ, որպեսզի ավելի լինի, բայց անշուշտ իր հետքը և արդյունքը տալիս է, քանի որ շատ գործարարներ գալիս են և ծանոթանում են այստեղի շուկային և այստեղի գործելաոճին, այստեղի մշակույթին և նոր դրանից հետո կարողանում են արդեն կոնտակտներով կապել պայմանագրեր, արտահանել ծառայություններ և տարբեր ոլորտներ։ Ամերիկյան շուկան հսկայական շուկա է։ Այնպես որ կարելի չէ ասել ոչ մեկ բան, որ կարելի չէ, որ հոս հաջողի։ Մինչև այն ատեն, որ որակավոր է, պետք է եղածին պես ներկայացված է, մարքեթինգը և այլն, և եթե այդպես հրապուրիչ բան ունի և ինքնուրույն կամ ասենք թե common բան չէ, սովորական բան չէ, անկարելի որ չհաջողի։ Գործարար հանդիպումների ժամանակ Հայաստանից բերված ապրանքների մեջ ֆավորիտը հայկական շոկոլադն էր։ Ավելի ճիշտ, բելգիական հումքով հայ հրուշակագործների վարպետությամբ պատրաստված շոկոլադե կոնֆետները։ Շատերի համոզմամբ դրանք ավելի լավն են, քան շվեյցարական, իտալական կամ ֆրանսիական շոկոլադը։ Մնում է գրագետ մարքեթինգ հայկականն ամերիկյան շուկային գրավիչ դարձնելու համար։ Լիլիթ Սեդրակյան, Լուրեր, Միացյալ Նահանգներ։